Ինչ է ֆորումը։ Առաջին ֆորումում դուք կարող եք մասնակցել տարբեր թեմաներով քննարկումների, ստեղծել ձեր քննարկման թեմաները եւ շփվել Հայաստանի Հանրապետության այլ դպրոցների օգտատերերի հետ։ Երկրորդ գլխավոր էջում կտեսնեք քննարկման հիմնական կատեգորիաները, որտեղ թեմաները խմբավորված են ըստ տեսակների։ Երրորդ, օրինակ, եթե ցանկանում եք հայտարարություն տեղադրել, սեղմեք համապատասխան կատեգորիայի վրա։ Չորրորդ, այս հատվածում կարող եք ֆիլտրել կատեգորիաները։ 5. Խմբագրեք ձեր սեփական հաշիվը սեղմելով իմ անձնական էջի վրա։ 6. Նոր հաղորդագրությունները տեսնելու համար սեղմեք նամակի վրա։ 7. Սեղմեք զանգի նշանի վրա, ծանուցումները դիտելու և կառավարելու համար։